Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Սուրենյանց ձեզ այս շատ կարևոր քննարկումը կազմակերպելու, հրավիրելու համար։ Գործընկերներս շատ մանրամասն ներկայացրեցին իրավիճակը և ես ամբողջությամբ համաձայն եմ իրենց դիրքորոշմանը, հնչած մտքերին, չեմ ուզում կրկնվեմ, իրապես դժվար է, որ մենք անուններ ենք հնչեցնում, որ մեկի անունը մոռանում ենք, հետո մեզ չենք ներում, որովհետև հիմա շատ, շատ ու շատ մարդիկ էլ կան, որոնք հանրային դեմքեր չեն, բայց իրանք գտնվում են անազատության մեջ և մի քիչ անարդարության ստեղ էլեմենտներ ես ինքս բան եմ անում, ասում, այս մեկի անունը չտվեցի, այս մարդը հանրային դեմք չի, բայց քաղաքական դրդապատճառներով հայտնվել է անազատության մեջ և նաև միանում եմ իմ գործընկերներին, սիրելի հայրենակիցներ ջան, այն մարդիկ, որոնք որ քրեակատարողական հիմնարկներում չեն, բայց տնային կալանքի տակ են, էդ էլ գործընկերս ասեց, ինտենսիվ խափանման միջոց է և նույն կալանքից գրեթե ոչ մի բանով չի տարբերում, միայն բացառություն այն է, որ մարդը իր ընտանիքի անդամների հետ է։ Շատ դեպքերում նաև զրկում են այդ մարդկանց խոսքի իրավունքից, նաև իրենց հայտարարություն անելու իրավունքից։ Ես միգուցե թվա մի քիչ անձնական է սրբազան պայքարի գործը, բայց ես, քանի որ պարոն Սուրենյանցը ասեց, ես ուզում եմ մի քանի դրվագներով ներկայացնեմ այս գործի ամբողջ պերճանքն ու թշվառությունը։ Ինչ ա տեղի ունեցել այս ամիսների ընթացքում, մինչև իրենց կալանավորումը, մենք շատ պարզ և այդ ամեն ինչքան ակնհայտ էր, որ ամեն րոպե ու ամեն վայրկյան մենք զգացել ենք հատուկ ծառայությունների և բոլոր ուժային կառույցների այդտեղ իրենց այդ հատվածներում, կեցավայրում, բանում իրենց ներկայությունը։ Այդ ակնհայտ ա եղել, էլի Սրբազանը երեկ դատի ժամանակ էլ ասեց, որ մի քանի անգամ, չգիտեմ, այդ անօդաչու թռչող այդ սարքերը, տեսանկարահանող բաները անգամ ձեռքով արել։ Այսինքն, այդ ամեն ինչը շատ լավ պատկերացրել ենք, գիտեինք, տեսնում ենք և այլն, բայց սրանք ճիշտ ասեցիք, որ բերեցին, նախ կալանավորեցին, դրանից առաջ այդ ռեպրեսիոն համակարգը ամբողջությամբ ուրեմն աշխատում էր։ Բոլոր այն մարդիկ, որոնք որ գալիս էին, մինչև ձերբակալության մասին ա խոսքը, երբ որ գալիս էին և Բագրատ Սրբազանի կեցավայրում հանդիպումներ էին ունենում, այդ մարդկանց նկատմամբ, ուրեմն, եթե Աստված մի արարած այդ մարդը պետական աշխատող էր, աշխատանքից ազատում, տարբեր մարդկանց, տարբեր գործիչների վրա ճնշումների գործադրում։ Այսինքն, այդ ընթացքն էլ շատ-շատ բարդ ու դժվարին ընթացք ա եղել։ Եվ երբ որ արդեն այդ ձերբակալությունները կատարվեցին կեցավայրում, հետաքրքիր էր, իրենք ինչ էին տանում այդ կեցավայրից։ Ուրեմն, սրա մասին շատ է խոսել, բայց գործի աբսուրդի նաև այս հիմա ապացուցողական փուլն ա։ Ուրեմն, Երևան քաղաքի քարտեզ, ծուխ, այնտեղ, եթե չեմ սխալվում, նաև եռանկյունի նշան կար, որ նախկինում այդ տարածքում շինարարական կազմակերպություն էր եղել, այդտեղ նաև օրինակներ էր եղել, որովհետև այդ շինարարական կազմակերպությունը ամրանների գործ էր անելուց եղել, այնտեղ նմուշներ, մի քանի այդ ամրանների նմուշներ էր մնացել, այդ ամրանների նմուշներն էլ են գործին կցել իբր բան, էլի, և ահաբեկչության գործիք ա, այնտեղ պոլիպետ, բան, սենց բաներ են տարել, ու սա համարում են, որ պլանավորել են, ասեցի, քարտեզով, բանով, սենց ամբողջությամբ աբսուրդ և գործընկերս ասեց, մինչև այս պահը որևէ մի փորձաքննություն չի կատարվել։ Ոչ ձեռաբանական, այդ, ոչ, չգիտեմ, այդ նյութերի և այլ, և այլ։ Այսինքն, նաև մենք ունենք մեր վերլուծությունը, որ ամբողջությամբ մոնտաժված և կեղծված ձայնագրություններ։ Եվ դրա հիման վրա 7 ամիս շարունակ Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու սրբազան հայրը գտնվում է անազատության մեջ։ Ածը մեկուսարանում։ Սա չափազանց դժվար է, սիրելի հայրենակիցներ։ Ոչ թե ուզում եմ բարդացնեմ, այլ շատ դեպքերում իրենք չեն բարձրաձայնում այդ խնդիրների մասին, մեզ էլ են հորդորում, որ դրա մասին չխոսենք, բայց մարդիկ լուրջ առողջական նաև պրոբլեմներ և խնդիրներ են ձեռք բերում։ Ինչպես նաև Սամվել Կարապետյանի պարագայում մարդը այդ անազատության մեջ, այդ պայմաններից ելնելով, երկկողմանի թոքաբորբով մարդուն տարել են հիվանդանոց, հետո դատարանը որոշել է, որ չէ, պետք է նորից էլի տանեն ԱԱԾ մեկուսարան, այդ բանը սիստեմաները անջատել են, մարդուն տարել են նորից էլի, ասենք սրանց արդեն հակամարդկային եւ հակա բարոյական իրենց նաև մոտեցումների մասին պիտի խոսենք։ Սենց երկար կարող ենք խոսել, շատ-շատ բան կա ասելու, բայց ես քանի որ երկար չեմ ուզում ձեր ուրեմն ժամանակը խնայելով չեմ ուզում երկար շատ խոսել եւ ձանձրացնել, բայց ես նաև ուզում եմ մի քանի բառով խոսել մեր առաջարկների, լուծումների եւ նաև անելիքների մասին։ Ինչ պիտի անենք մենք։ Նախ այն կեղծ թեզը, որ դե խոսալով հարց չի լուծում, մենք եւ խոսքով, եւ գործով, եւ պիտի խոսենք, եւ պիտի գործենք։ Այն ժամանակ, երբ որ փողոցներում հարյուրավոր, հազարավոր մարդիկ են լինում, ես ձեզ վստահաբար ասում եմ, որ սրանք 100 անգամ մտածում են, այս մարդուն տանեն կալանքի, թե չտանեն։ Հենց որ այդ ճնշումները թուլանում է, սկսում արդեն ռեպրեսիոն համակարգի հաջորդ փուլը։ Եվ շատ կարևոր է, որ մենք եւ խոսենք, եւ գործենք, եւ ակցիաներ անենք, եւ բարձրաձայնենք, եւ պահանջատեր լինենք։ Այդ մարդիկ ունեն մեր աջակցության խնդիրը, եւ իրապես մեր իմ գործընկերներն էլ ճիշտ ասեցին, կապ չունի այդ մարդը ինչ քաղաքական հայացքներ ունի, համաձայն չենք, համաձայն ենք, թե համաձայն չենք այդ մարդու արտահայտած մտքերի հետ։ Եվ մենք պարտավոր ենք այդ մարդկանց այդ աջակցությունը ցույց տալ։ Ընտանիքների հետ կապված ես ուզում եմ շատ մի հատ նուրբ խնդրի նաև ձեր ուշադրությունը, նաև այդ մարդիկ ունեն, այդ ընտանիքները ունեն մեր եւ հոգեբանական, եւ բոլոր տեսակի աջակցություն, սիրելի հայրենակիցներ։ Շատ ժամանակ այդ գործերը արվում է լուռ, առանց շատ բարձրաձայնելու, առանց դրա մասին շատ խոսելու, բայց նաև այդ ընտանիքի անդամներն են այս ամբողջ այս դժվարությունների եւ այս ամբողջ այս դժբախտությունների ընթացքով անցնում։ Եւ մեր պարտքն է, որ մեր այդ մարդկանց, այդ ընտանիքների կողքը կանգնենք։ Միջազգային ատյաններում բարձրաձայնելը, հնարավորության դեպքում այս ամեն ինչի մասին խոսելը։ Առաջիկայում ես եւ պարոն Մամիջանյանը նաև հրավերի շրջանակներում պիտի Շվեցիա այցելենք։ Նախկին առաջի այցի ժամանակ ես նաև առիթը օգտագործել եմ եւ ես հուսով եմ, որ այս առիթն էլ մենք օգտագործենք մեր գործընկերներին ցույց տալու սրանց իրական դեմքը, թե ինչ են իրենք, գիտեք ինչ են սրանք, սրանց բանը որն է, էլի։ Նաև սրբազան պայքարի գործում էր այդ բանը, կարծեմ թե այս լուրն էլ է տարածվել մամուլում, ինչ որ դեսպանի հետ որ խոսում են, կարմիր թելով սենց գնում է։ Այդ մարդկանց որ տանում են կալանքի, ուրիշ արգումենտ չունեն։ Ասում են ռուսի գործակալ։ Ում տանում են անազատության մեջ, այդ իրանք տարբեր այդ եվրոպական ատյաներում բան է։ Վերջերս նաև մեր գործընկերներից մեկն էր եկել, զրուցում էինք իրար հետ, նույն խայտառակ մոտեցումը։ Այսինքն սրանք ուրիշ արգումենտ չունեն եւ մարդկանց հանիրավի մեղադրում են, հանիրավի մեղադրում են։ Քանի անգամ մենք ենք դիմել ԱԱԾ-ին, ասել ենք, եթե նման բան կա, քրեական գործ հարուցեք եւ ի վերջո այդ կներեք էլի մեր գործընկերն էլ նաև Գեղամ Մանուկյան երեկ ասեց, այդ անպատասխանատու հայտարարություններով մինչև երբ պիտի շարունակվի։ Այո, ԱԱԾ-ն ուժային կառույցները սարքել են իրենց ձեռքի գործիքը։ Անգամ բանը հասել է նրան, պատարագների են մասնակցում, բաների, քահանաներին են ահաբեկում։ Այսինքն ամբողջ իրենց այս ուժային գործիքակազմը կիրառում են եւ այս երկակի ստանդարտները, չէ՞։ Մարդը ուղիղ եթերում վեհափառ հայրապետին գլուխը ջարդելու, քարով խփելու, սպանելու կոչ է անում, մինչև մի ոչ մի գործ չկա։ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի տարածքում հաղորդում եմ ներկայացրել հանցագործության մասին, որ վեհարանի դուռը ջարդում են, ոստիկանապետին, այս որ փոխվեց այդ ոստիկանապետին, հաղորդում եմ ներկայացրել, պատասխանը գիտեք ինչ է, ու տեղում եմ այդ հաղորդումը ներկայացրել, որ ինչ են անում, ամենակեղտոտ հայհոյանքներով, դուռ ջարդելով, բռնություն գործադրելով։ Եկել ասում եմ, մենք ասում եմ, բանը, հանցակազմ չենք տեսնում այդ ամեն ինչի մեջ, մենք բան չենք տեսել, ոչ մի բան չի եղել, հարյուրավոր հազարավոր ոստիկանների ներկայությամբ։ Այսինքն, հիմա այստեղ նաև նստած է հարգարժան պարոն Ղազարյանը, եւ Ես ամփոփելով իմ խոսքը, ես ուզում եմ հիշել մարդու իրավունքների հանձնաժողովի այդ խայտառակ նիստը, որ կար, չէ՞։ Ինչ էին անում, երբ որ պարոն Ղազարյանը իր թեկնածությունը ներկայացրել էր, ուղիղ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչը գլուխը ջարդելու, լեզուն կտրելու։ Այո, այո, հիմա Թագուհի Թովմասյանին մարդու իրավունքների պաշտպանի հանձնաժողովի նախագահից հանել են, ու հիմա պաշտոնակատար են նշանակել մի մարդու, որը որ մամուլում շատ ու շատ խնդիրներ ու հարցեր կա, չէ՞, որ նախկինում։ Հա։ Այո, հիմա այդ մարդիկ որևէ մի պատասխանատվության նշույլ անգամ չունեն եւ շարունակում են բռնության կոչերը, շարունակում են իրենց պահել շատ լկտի ձևով եւ կրկնում եմ, ասենք այդ այս ամբողջ այս ընթացքում, վերջացնեմ խոսքս, այս ամբողջ ընթացքում մեր հիմա Նարեկ Սամսոնյանի գործով, չէ, մարդը, կներեք արտահայտ, հետույք բառի համար նստած է, այն մարդը, որը որ ամենազգայուն, մեզ համար որպես հայ մարդու, չէ, որ մարդու ընտանիքի անդամին կպչում է, ամենավտանգավոր եւ ամենաընդունելի բանն է, չէ։ Մարդը վիրավորանք է ասում, այս մարդը արձագանքում է եւ դրա համար հիմա նստած է։ Սա խայտառակ բան է եւ ամփոփելով խոսքս ասեմ, որ մեր պարտքն է զբաղվել իրենց խնդիրներով, առողջական խնդիրներով, չդադարել պայքարելուց, պաշտպանել իրանց իրավունքները եւ նորից էլի շնորհակալություն եմ հայտնում այս կարևոր քննարկման համար։ Հուսով եմ նաեւ քաղաքական դաշտում այդ բանը կա, ըմբռնումը կա, որ մենք կշարունակենք ավելին, այնպես չի որ մենք հիմա ինչ ամեն ինչը սենց իդեալական է, խնդիրներ կան եւ պիտի մենք ուժերը համախմբենք, կոնսոլիդացնենք, որպեսզի կարողանանք մեր նպատակներին հասնենք։ Եվս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում։ Պարոն Դանիելյան, մի